Բարի օր, սիրելի հեռուստադիտողներ, 21 TV-ի եթերում օրդ բարի ծրագիրն է, ես բոլորիդ մաղթում եմ բարի օր, լավ տրամադրություն։ Կրկին բարի օր այն մարդկանց, ովքեր նոր են միացել մեր եթերին, ուզում եմ ասելու, ինչպես միշտ մենք այսօր ունենք հետաքրքիր հյուր, կունենանք բովանդակալից հետաքրքիր զրույց։ Ինչպես որ խոստացել էի, ունենք շատ աղանդավոր եւ հետաքրքիր մի հյուր, ով մասնակցել է ռուսական նուկովս եւ մեսեն ռուսանախագծի եւ նա հաղթողն է։ Այո, այսօրվա մեր հյուրը երգչուհի Սյուզաննա Մելքոնյանն է։ Ողջ է, Սյուզաննա։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Շնորհակալություն, որ այսօր մեր հյուրն եք։ Ես եմ ձեզ շնորհակալ հրավերի համար։ Մերսի։ Ինչպես որ նշեցինք, դուք ռուսական նուկովսիվ մեսը հերուստանախագծի հաղթողն եք։ Այո։ Շնորհավորում ենք ձեզ, հպարտանում ենք շատ եւ շատ ուրախ ենք, որ իսկապես մենք ունենք ձեզ եւ հիմա դուք այսօր իմ հյուրն եք։ Շատ շնորհակալություն։ Ինչ շատ հետաքրքիր է, դուք բնակվում եք Հայաստանում։ Այո, այո։ Այսինքն Հայաստանից հետևել եք հերուստանախագծին։ Միանշանակ, շատ երկար։ Ինչքանի երկար։ Մոտ 2 տարի, իսկ 3 տարի հետևում էի բրիտանական տարբերակին, նույն ֆորմատի։ Այդ ժամանակ դեռ չկար Ռուսաստան։ Ոչ, ռուսաստանյան տարբերակը 1 տարի հետո է եղել, երբ ռուսները գնեցին մրցույթը եւ իրավունք ունեցան հերարցակելու արդեն իրենց ալիքում, իրենց տարբերակով, եւ շատ ուրախացա, որովհետեւ Հայաստանից Ռուսաստանի դաշնությունը ավելի հեշտ է հասնել, քան Բրիտանիա տեխնիկական առումով։ Ինչո՞ւ էներգետիկան է, տենաս ռուսները կամ հայերը չեն ուզում այս հաղորդումից անել։ Շնորհակալ եմ։ Մոտ 2 տարի արդեն ռուսաստանյան տարբերակին էի հետևում եւ անցած տարի տեղի ունեցած այդ թողուբոհի շրջանակներում COVID-19, պանդեմիա, հասկացա, որ պահն է նման հարթակ ունենալու։ Եվ քանի որ մենք ոլորտի ներկայացուցիչներս աշխատանքի տեսքով ցավոք սրտի пассив վիճակում էինք գտնվում, ես այդ ամբողջ ժամանակ օգտագործեցի նման հարթակում հետագայում լինելու համար, եւ մենք կազմակերպիչների հետ միասին ամիսներ շարունակ այստեղից այնտեղ տեխնիկական աշխատանքների մեջ էինք։ Հա, բայց դժվարություն չէր։ Շատ, շատ։ Սահման անցնել, որովհետև այդ ժամանակ չէր թույլատրվում, չէ՞։ Իհարկե չէր թույլատրվում, եւ քանի որ այսօր մենք ապրում ենք սոց ցանցերի աշխարհում, կայքերի, վիրտուալ տարբերակով անընդհատ եւ անընդմեջ իրականում բավականին ժամանակատար աշխատանք է պահանջվում մասնակցի կողմից, որովհետև կազմակերպիչները տեխնիկական տարբեր նյութեր, հավելվածներ եւ այդ ամեն ինչը քեզանից տանում է ժամանակ։ Եվ միանշանակ դժվար էր այստեղից այնտեղ, իրենց համար եւս դժվար էր, որովհետեւ մենք շատ էինք մասնակիցներս, եւ այս տարի մրցույթում ընդգրկված էին շատ տարբեր երկրների ներկայացուցիչներ, նույնիսկ իտալական եւ բրիտանական տարբերակներում հաղթող մարդիկ ինձ հետ մրցում էին, նաեւ ես շատ ուժեղ մրցակցություն եղել շատ։ Այո, շատ։ Յուրաքանչյուրը պիտի նշեմ, որ ես շատ մրցույթներ եմ ունեցել, բայց սա նաեւ տարբերվեց նրանով, որ եզրափակչում հավաքվել էին բավականին շքեղ մասնակիցներ վոկալի տեսանկյունից։ Արժանի մրցակիցներ։ Այո, այո։ Եվ հետաքրքիրն այն է, որ լինելով այդ ուժեղության ու այդ մրցակցության մեջ, շատերը չեն հավատում, բայց մրցույթից անցել է արդեն մոտ 2 ամիս, մենք իսկապես շատ շատերս, նույն իհարկե ոչ բոլորը, հարաբերությունների մեջ ենք, սոցկայքերում շփվում ենք, իրենք իմ հավելվածներով կիսվում են, մեկնաբանություններում ակտիվ են, երևի թե առաջին անգամն եմ տեսնում նման բան։ Այո, մտնոլորտ եւ հարաբերություններ է ձեզ մոտ։ Շատ, շատ։ Սյուզաննա ջան, այ ինչպես եղավ երկի ընտրությունը։ Ինձ հետաքրքիրը մարդիկ, ովքեր պատրաստվում են շատ պատասխանատու եւ մեծ մրցույթի, ում հետ են քննարկում երկի ընտրությունը։ Իհարկե այս հարցը բավականին ինդիվիդուալ է, բայց եթե խոսենք կոնկրետ այս մրցույթի շրջանակներում, մրցույթը այնքան լի էր պրոֆեսիոնալներով, թիմը բավականին պրոֆեսիոնալ, գոյություն ունի երաժշտական պրոդյուսեր, ասվածը վոկալի ուսուցիչ, ասված, ով աշխատում է յուրաքանչյուր մասնակցի հետ անհատապես, եւ այն մասնակիցները, ովքեր Ռուսաստանի դաշնությունում չէին բնակվում, Zoom հավելվածով հատուկ դասընթացներ եւ այլն, որը քիչ առաջ իմ նշածի մեջ կա։ Քեզ մոտ Zoom-ով է։ Այո, այո։ Հասկացա։ Դա ավելի ակտուալ է, ակտուալ էր նման տարբերակում դասընթացներ անցկացնելու համար, եւ գոյություն ունի գլխավոր պրոդյուսեր ասվածը, որը միանշանակ մասնակցում է յուրաքանչյուր հարցի կապված
յուրաքանչյուր մասնակցի հետ։ Եվ իմ պարագայում պիտի նշեմ, որ շատ շնորհակալ եմ իրենց, որովհետև համատեղ աշխատանք ստացվեց, քանի որ եթե խոսում ենք հեռուստանախագծերի մասին, պիտի ցավով նշեմ, որ երբեմն մասնակցին բաժին է ընկնում ոչ ճիշտ երգ, ես միշտ նշում եմ, երգը նման է հագուստի, եթե ճիշտ հագուստ չես գրում, քեզ կոմֆորտ չես զգում այդտեղ։ Ճիշտ երգով ավելի երկայանալի ես լինում եւ քո ուժեղ կողմերը ավելի արտահայտված։ Միանշանակ, սա հենց այդ տարբերակներ, որ իրենք նախ լսեցին ինձ, իմ բոլոր ուղարկած հավելվածներում եւ ընտրեցին սկզբում Rockset, It Must Have Been Love, եւ ինձ համար իսկապես մեծ պատիվ էր, որ հենց Rockset խումբը իրենց պաշտոնական էջում իմ ելույթով կիսվեցին։ Ես ուղղակի երանության մեջ էի եւ այնտեղ Ռուսաստանի Դաշնությունում երևի թե այս տարվա վերջում կլինի հատուկ երեկո նվիրված Rockset խմբի մեներգչու Մարի հիշատակին, եւ ես կատարելու եմ այդ երգը նվիրելով իր հիշատակին։ Իհարկե, շնորհակալ եմ։ Եվ մենք միասին ենք ընտրել այս պարագայում շատ մասնակիցների, իրենք թույլ չտվեցին երգելու Celine Dion I Surrender, որը երգեցի ես եզրափակչում։ Այսինքն, եթե դու որպես մասնակից առաջարկում ես որևէ ստեղծագործություն, դու պետք է այդ ստեղծագործությունը պատվով կատարես նախ իրենց համար, համոզիչ լինես իրենց համար, որպեսզի իրենք կարողանան որոշել եւ այդ ամեն ինչը տեղափոխեն արդեն եթերային տարբերակ։ Բնականաբար դա նրանց եթերն է եւ չեն ցանկանա եթերով այնպիսի երգ ուղարկել ու կատարում, որը կարող է նաեւ իրենց վարկանիշի վրա ազդել։ Միանշանակ, բայց պիտի շեշտեմ նաեւ, որ նման երևույթների ժամանակ, այդ նման իրավիճակների ժամանակ տեղի ունենում հետեւյալը, եւ մասնակիցը չի կարողանում ճիշտ դրսեւորվել, այսինքն իր եսին ճիշտ, իր եսը ճիշտ առաջնորդել, ես այս դեպքում վատ իմաստով չէ, այսինքն դու պետք է ինքդ հասկանաս, քեզ ինչ է պետք եւ որ ժանրի եւ որ ստեղծագործության մեջ ես դու ավելի կոմֆորտի մեջ լինում որպես վոկալիստ։ Եկեք չմոռանանք, որ սա մրցույթ է եւ կամ հիմա կամ երբեք ես ինքս առաջնորդվում եմ ես անգամ այդ ընկերություն ընկերություն իհարկե ձեզ հետ առողջ մտնոլորտը ջերմությունը, բայց մրցույթին պետք է վերաբերվել որպես մրցույթ, որովհետև այդ մի քան հիրոպեներ գուցե քեզ այլևս չտրվեն։ Ճակատագրական է շատ։ Միանշանակ։ Գնացիք Ռուսաստան, ովքեր են այն մարդիկ, այն հարազատ մարդիկ, ովքեր ձեզ հետ մեկնեցին։ Ես մենակ էի մեկնել, բայց Ռուսաստանի Դաշնությունում ունեմ ընկերներ, գոլեգաներ, բարեկամներ։ Միանշանակ, ես բնակվում էի Մորաքրոջս տանը եւ երկչույի Արծվիկի տանը։ Իդեպ շատերը չգիտեն, ես եւ Արծվիկը լավ ընկերներ ենք։ Իսկ ասելու եք, ես եւ Արծվիկը քույրիկներ ենք, շատերը չգիտեն։ Իրականում մեր հարաբերությունները 6 տարվա ընթացքում այդպես էլ դասավորվեցին, բավականին մեծ քննադատ է լավ իմաստով, երաժշտական իմաստով ինքը ինձ հետ շատ խիստ է եւ իր խորհուրդների շնորհիվ էր նաեւ, որ կարողացա այդ ափսեյում, այդ հարթակում ճիշտ դրսեւորվել։ Բայց պիտի նշեմ, որ ինձ համար սա հատկանշական մրցույթ էր, նախագիծ էր, որովհետեւ ցավոք սրտի տեղի ունեցածից հետո բավականին էմոցիոնալ մեծ նստվածք ունենալով մեկնել միանգամից օտար երկիր, ամեն դեպքում օտար երկիր, օտար հարթակ, դրսևորվել ընդեղ եւ ավտոմատ ներկայացնել ոչ միայն քեզ, այլ նաեւ քո երկիրը, ես հասկանում եմ իմ պատասխանատվության աստիճանը եւ երևի թե դա ինձ ուշտվեց։ Ես կարծում եմ դա եւ քո հաղթանակներ եւ նաեւ երկրի ազգի հաղթանակներ, որովհետեւ այլ բան է, երբ դու հաղթանակ ես տանում քո երկրում, այլ բան է, երբ որ քո երկրի անունից եւ քո կողմից հաղթանակ ես գրում օտար երկրում։ Միանշանակ։ Եվ մոտավորապես անցել է 2 ամսից ավելին, բայց դեռ ինձ մոտ իմ ներսում էմոցիաների տեղատարափ է։ Ձեզ շնորհակալություն։ Փորձենք նաև անդրադարձ կատարել, թե այլ նախագծեր, այլ մրցույթներ, որտեղ որ դուք մասնակցել եք կամ ինչ որ նոր ձեռքբերումների եք հասել, գուցե կիսվեք։ Շատ մրցույթներ են եղել իմ կյանքում, իհարկե, եւ հայրենիքում, եւ հայրենիքից դուրս։ Եվ պիտի նշեմ, որ իրականում ինձ շատ են հարցեր տալիս, չեք հոգնել մրցույթներից կամ ինչպես է, որ անընդհատ ու անընդմեջ դուք մրցույթներում եք։ Պիտի նշեմ, որ յուրաքանչյուր մրցույթ տալիս է մի մեծ դպրոց։ Դա արդեն կախված է տվյալ սուբյեկտից, թե ինչքանով ինքը կվերցնի դրականը, որովհետև ցավոք բացասականը, ինչպես պատտվես, կա, բայց կարևոր է յուրաքանչյուր իրավիճակից վերցնել միայն դրականը, որը
կծարայի հաջորդիվ։ Որը եւ փորձ է, եւ ճանաչություն է, եւ ադրենալինը ամենաթանկ ես կատարելագործում ես, չէ՞, որ հաղթես։ Միանշանակ։ Եվ ստացվել է այնպես, որ ես առանց հերոստան նախագծերի, մրցույթների, փառատոնների մի տեսակ իմ վոկալային կյանքը չեմ պատկերացնում։ Ադրենալին ես։ Այո։ Շատ գոլեգաներ ունեմ, որ երբեմն զրուցում ենք, հանդիպում ենք, շատերն են ասում, Սյուզաննա, մենք օրինակ մրցութային չենք, կա մրցութային վոկալիստ եւ կա հակառակը ոչ մրցութային։ Նայած ով ինչպես է սիրում լինել եւ ինչպես է սիրում դրսեւորվել։ Եվ ինձ միշտ հարցեր են տալիս այդ գոլեգաները, որոնք իմ լավ ընկերներն են, թե այ ինչպես է ստացվում, որ դու չես հոգնում դրանից։ Մինչև որս ես էլ երևի թե պատասխանը չեմ գտել, որովհետև ամեն անգամ, ինչպես առաջին անգամը լինի, եւ դրանից հետո դեռ մյուսը չավարտված, ես մյուսի մասին եմ մտածում։ Մյուսի մասին եմ մտածում։ Այն նշեցիք, որ շատ մրցույթների եք մասնակցել եւ Հայաստանում եւ Հայաստանից դուրս։ Հայաստանից դուրս մրցույթների մասին կխոսեք։ Միջազգային հարթակներ էին 2017 թվականին Նորալիք միջազգային մրցույթներ, որտեղ ես եւ մեր Արցախի վոկալիստներից մեկը Էռնան առաջին եւ երկրորդ հորիզոնականներով վերադարձանք հայրենիք։ Նույն տարում մասնակցել եմ եւս մեկ միջազգային, դա մրցույթ փառատոն էր արդեն, Նավարայսիս քաղաքում տեղի ունեցող Մարսկու Յուդիլ մրցույթ փառատոնին, որտեղ եւս առաջին հորիզոնականով վերադարձա հայրենիք, եւ նաեւ հատկանշական էր այս մրցույթը, որ մինչ այս մրցույթը ես չէի ունեցել պարտություններ դրսում, եւ հաշվի առնելով շատ նուրբ կետեր երկրի վիճակի հետ կապված, ինձ համար շատ կարևոր էր հաղթել այս անգամ։ Եվ եթե մյուս մրցույթներում ես ինչ-որ կետում մտածում էի, իսկ եթե գուցե եւ չժղտականը անընդհատ օգտագործում էին իմ ներսում իմ մտքերում, այս անգամ բացարձակապես այդ բաները չեն եղել, ինչքան էլ որ ես ունեի կոնկրետ ուժեղ մրցակիցներ։ Փաստորեն կարելի է ինչու ոչ Ռուսաստանից զգուշացնել, որ ամեն անգամ, երբ Սյուզաննան գալիս է, դու կարող ես հույս ունենալ, որ ձեզանից որևիցը մեկը կունենա հաղթանակ։ Շնորհակալ եմ շատ, այս անգամ մեկնելու եմ որպես ժյուրի անդամ, որովհետև հաղթող մարդը, այսինքն տվյալ վոկալիստը հաղթող, հաջորդիվ, այսինքն հաջորդ եթերաշրջանում, նախ եթերաշրջանի բացումը պետք է անի իր երգով, և լինի արդեն հարյուրնյակում ունենա կոնկրետ ձայն, այնպես որ շատ հայեր, ովքեր կուզենան մասնակցել այս մրցույթին, կարող եք հանգիստ մասնակցել հայ ներկայացուցիչ լինելու է ժյուրի անդամների։ Այո, կարգն է այդպեսին, այնպես որ դեռևս այս անգամ որպես արդեն ժյուրի անդամ եմ մեկնել։ Իսկ դա երբ է նախատեսվում։ Հաջորդիվ փետրվար մարտ ամիսներին։ Փետրվար մարտ ամիսներին։ Դե ինձ սիրելի հեռուստադիտողներ, սիրելի տաղանդավոր աղջիկներ եւ տղաներ, եթե դուք ուզում եք մասնակցել նուկս եւ մեսի հեռուստանախագծին, մեր սիրելի հայ ներկայացուցիչ այնտեղ է լինելու, կարող եք հանգիստ եւ վստահ մասնակցել։ 21 TV-ի եթերում դուք դիտում եք Օրեդ Բարի ծրագիրը եւ այսօրվա իմ հյուրն է Սյուզաննա Մելքոնյանը։ Սյուզաննա ջան, ինձ մի հարց է հետաքրքրում։ Ես գիտեմ, որ հիմա ու մեջ շփվում եմ, հարցնում եմ, թե քանի մասնագիտություն ունեք, առնվազն 2-3-ը ասում է։ Հիմա դուք, ես գիտեմ, որպես երգչուհի, ունեք այլ մասնագիտություններ, այլ աշխատանք։ Ասեմ ավելին, ես որպես երգչուհի երաժշտական կրթություն որպես այդպեսին չունեմ, քանի որ չեմ ավարտել համապատասխան բուհը։ Մի րոպե, հասկանամ, դուք այն ծնված տաղանդներից եք, ով մասնագիտությամբ երգչուհի չէ, բայց երկի նախագծում հաղթում է։ Այո։ Այո։ Երկարատև տարիների աշխատանքից հետո։ Հա, աշխատել եք։ Միանշանակ։ Ես ավարտել եմ Երևանի թատրոնի եւ կինոյի պետական ինստիտուտը, Երվանդ Ղազանչյանի արվեստանոց, ռեժիսուրայի ֆակուլտետը 2014 թվականին։ Պատիվ եմ ունեցել լինելու այն մարդկանց օրոք ուսանողուհի, ովքեր ցավոք շատեր այսօր կենթանի չեն, փառք ու պատիվ իրենց, եւ ինձ շատ հաճախ ովքեր գիտեն հարցնում են, իսկ չեք զղջացել, որ կոնսերվատորիական որևէ երաժշտական ուսումնարան չեք հաճախել, բացարձակ չեմ զղջացել, որովհետև ես ավարտել եմ այնպիսի մարդու արվեստանոց, որտեղ նախ առաջին հերթ սովորեցրել են ցանկացած պարագայում բեմում գտնվել ճիշտ, մարդ լինելը դա չի քննարկվում, եւ անկախ դժվարություններից պայքարել, եթե դու սիրում ես այդ ճյուղը եւ սիրահարված ես նրան, ինչով որ զբաղվում ես, միայն դրա համար արժեր ավարտել ես արվեստանոց։ Համաձայն եմ, միանշանակ։ Այդքան դրականը շեշտելուց հետո ինձ մոտ հարց է առաջանում, չեք ցանկացել շարունակել այդ ուղությամբ, այսինքն դերասանական
Իրականում հեռանկարներ որպես այդպիսին ավարտելուց հետո չստեղծվեցին, ավելի շատ կուտակվեցին աշխատանքներ որպես վոկալիստ, եւ թե ինչպես 7-8 տարի անցավ, ես իրականում չհասկացա, որովհետեւ տարեց տարի աշխատանքները կրկնապատկվում էին եւ ավելանում էին որպես երգող մարդ։ Եվ եթե միջուղով դու երկար ժամանակ չես զբաղվում, նույնիսկ չես էլ մտածում, որովհետեւ նախ ժամանակ չունես, քանի որ ամբողջ ուժերդ, էներգիադ, գիտելիքներդ ներդրել ես մյուս ճյուղի վրա։ Այսինքն ավարտելուց հետո 4-րդ տարին լրանալուն պես դուք միանգամից զբաղվեցիք վոկալով։ Ես մինչև բուհ ընդունվել արդեն վոկալիստ էի համարում ինձ, չակերտավոր, ասեմ ինչ, այդ ժամանակ պարապում 16 տարեկանից ես արդեն հեռուստանախագծում էի եւ պատիվ էի ունեցել դրսեւորվելու որպես երգող մարդ, եւ շատերը փոքրիկ շրջանակներում, հա, ինձ գիտեին որպես երգող մարդ, եւ ես 2009 թվականին մասնակցել եմ High Superstar 4 նախագծին, հա, ամենակրտսեր մասնակիցն էի, եւ այդ տարի ավարտում էի դպրոցը։ Դպրոցը ավարտելուն պես ստացվեց այնպես, որ առաջինը սկսվեցին քննություններ ընդունելության Թատերական ինստիտուտում, ու այնտեղ բոլորը ինձ հարցնում էին, քանի որ թարմ էր վիճակը, բոլորը դիտում էին, այն ժամանակ դիտում էին առաջին երաժշտական հեռուստանախագիծը Հայաստանում, եւ հարցնում էին, իսկ ինչու ես եկել այստեղ, այլ ոչ կոնսերվատորիա, սա ճակատագիր էր ուղղակի, որ ես անպայման պիտի հանդիպեի Երևան Թազանչյանին և ուսանողուհին լինեի իր։ Հասկացա։ Այսինքն չեք հասցրել ձեր տաղանդը դրսևորել թե թատրոնում, թե հեռուստանախագծում։ Միայն դիպլոմային ներկայացումն է։ Ինչ եք խաղացել։ Շիրվանզադեի պիեսներում եմ խաղացել, շատ փոքրիկ կերպարներ, և Շահան Շահնուրը ունի մի պիես, որը բավականին ձևափոխված իրավիճակում էր արևմտահայերեն, այնտեղ ազատ կնոջ կերպարում էին, եւ այդ ներկայացումից հետո ուսանողության շրջանակներում շատ ռեժիսորներ ինձ առաջարկում էին նույն պրոֆայլի դերեր, բայց ես հրաժարվում էի, որովհետեւ ես ստամպասվածը չեմ սիրում, եւ իրականում ինչքան էլ ինձ ասում էին քեզանից լավ կոմիկ երաժշտական կոմեդիայի թատրոնի դերասան ու դուրս կգար, բայց ես ավելի շատ սիրում եմ հեռուստատեսի եթերը, հեռուստատեսությունը, բեմը որպես վոկալիստ, եւ այդ ուղությամբ էլ շարունակեցի։ Այսինքն հնարավոր է առաջարկի դեպքում դուք չհրաժարվեք եւ նկարահանվեք հեռուստասերիալներ, բայց ես ինձ չեմ գտել այդ հարթակում, ինձ համար կարեւոր է թիմը, կարեւոր է ասելիքը, եւ թող մեծամտություն չլինի, բայց դեռ չեմ ստացել այն առաջարկը, որտեղ ես ինձ կամ Հասկացա։ Շնորհակալություն Սյուզաննա ջան։ Ինձ հետաքրքիր է, ունեք կյանքում կարգախոս, որով առաջնորդվում եք։ Իրականում մի քանիսն են, եւ եթե անկեղծ, ես չեմ սիրում իրենց մասին բարձրաձայնել, որովհետեւ իմ կյանքի ոչ այնքան մեծ փորձը, հա, որովհետև դեռ համարում եմ ինձ երիտասարդ, ցույց է տվել հետևյալը, որ կան էներգետիկ վիճակներ, դա կլինի կարգախոս, կլինի նպատակ, ծրագիր, պետք չէ բարձրաձայնել։ Սա իմ անձնական մոտեցումն է որպես այդպիսին, եւ դա ավելի շատ իհարկե մեջ հավատաս, պետք է կարողանաս գրել քո ներսում։ Իհարկե կան, որովհետև բոլոր նմանատիպ վիճակները կարգախոսի տեսքով, դրանք բոլորովին այլ էներգետիկ դաշտ են ստեղծում ինքդ քեզ համար, եւ դու կարճում ես դրանից էներգետիկ ու հանուն դրա փորձում ես իրագործել։ Հասկացա։ Իսկ նպատակ, որին դեռ չեք հասել, բայց որ արդեն կա ձեր մտքում եւ մտածում եք ուղիներ հասնելու համար։ Ես առիթ ունեցել եմ նշելու, բարձրաձայնելու, որ շատ-շատ եմ երազում ունենալ սիմֆոնիկ նվագախմբի ուղեկցությամբ մենահամերգ, որտեղ կլինեն բացառապես ինձ համար գրված երգերը, երգեր, որոնց ծնունդը գտամ ես որպես վոկալիստ, եւ վստահ եմ, որ դա ինձ մոտ ստացվելու է։ Գուցե սա իրականում այնպիսի ֆորմատ է, որը երկարատև աշխատանք է պահանջում, տարիների աշխատանք, բայց անպայման զգում եմ, էներգետիկ դաշտով զգում եմ, որ դա լինելու է անպայման։ Եթե կա ցանկությունը, գիտես թե ինչ ուղիներով դա պետք է իրականացնես, եւ կա դու տաղանդավոր երգչուհի, կարծում եմ անհնարին չէ դա իրականացնել։ Միանշանալի։ Սյուզաննա ջան, կարող ես առանձնացնել օրինակ 3 մարդ, ով քո կյանքում եւ քո գործունեության մեջ շատ մեծ դեր է խաղացել։ Նախ ասեմ, որ կոնկրետ իմ գործունեության մեջ դեր են խաղացել իմ բոլոր ուսուցիչներն ու դասախոսները անխտիր, առանց որևէ չափազանցության եմ ասում, սկսած դպրոցական դասղեկից,
տարական դասարաններում գտնվող ուսուցչից մինչև իմ 4-րդ կուրսում ուսանելու ժամանակ դասախոսները։ Լավ հարաբերություններ եք ունեցել։ Այո, ես նշեմ, որ մինչև հիմա 12 տարի է դպրոցն ավարտել եմ, բայց մինչև հիմա դասախոսից հետ շատ ջերմ հարաբերությունների մեջ ենք։ Պիտի նշեմ, որ դասախոսս ինձ համար կոնկրետ այն սուբյեկտն է, ռուսերեն շատ գեղեցիկ է հնչում, «մուդրայ ժենշինա», իմաստուն կին։ Եվ կարծում եմ երջանիկ է այն մարդը, ով կունենա իր պես ինչ-որ սուբյեկտ իր կյանքում։ Նման մարդկանց ես ասում եմ իմ կյանքի սենսեյներ։ Այո, բայց պիտի նշեմ, որ դասխիկիս հետ զուգահեռ ես մինչև իմ կյանքի վերջ շնորհակալ եմ լինելու իմ վարպետին, արժանա հիշատակ Երվանդ Ղազանչյանին, որովհետև տարիներ են անցել, բայց մինչև հիմա իր բարկության տրամադրության շրջանակներում հնչեցրած արտահայտությունները, կարծրատիպերը, կյանքի փորձը, բոլորը մեկում հետաքրքիր բան է, հա, կլինի մրցույթ կարևոր համերգ, թե ընդհանրապես անձնական կյանքում որոշիչ դերակատարություն, հա, ունենալու հետ կապված, ես հիշում եմ այդ ամեն ինչը։ Երևի թե կարանցնացնեմ այս երկու սուբյեկտներին, որոնք միշտ կլինեն ինձ համար ուղղորդող մարդիկ։ Կյանքի վարպետների, կյանքի սենսեյների։ Միանշանակ, այո։ Որ դուք խոսում եք, ես էլ իմը չէ այդ հարցին տալիս ու հասկացա, որ այո, կան մարդիկ, ովքեր որ դասավանդել են ինձ, ովքեր ունեն այնպիսի թևավոր խոսքեր, թե կուզ զայրանալուց կամ ինչ-որ բան պատմելուց, որոնք տպավորվել են իմ մեջ։ Ես դրանցով առաջնորդվել եմ ու շատ լավ քեզ հասկանում եմ, թե դու ինչ նկատի ունես։ Այդ պահին մենք իհարկե չենք հասկանում տակ էմոցիաների շրջանակներում, բայց երկար ժամանակ հետո, երբ արդեն հասունանում ես, որոշակիորեն փուլեր ես ավտարում, տպավորված հիշողության մեջից հետ է գալիս առաջի պլան, ու դու ասում ես, օ, սա նկատի ուներ, սրա համար էր ասում, ու սկսում ես արդեն իրան վերլուծել ու առաջնորդվել։ Ինչ սպասելիքներ ունենանք ձեզանից։ Միանշանակ հաջորդիվ կլինի հաջորդ երգը, թե ինչ երկի մասին է խոսքը, չեմ կարող բարձրաձայնել, բայց թող հանդիսատես ինձանից սպասի երգ։ Ձեզանից սպասում ենք նոր երգ ձեր կատարմամբ, համերգներ։ Այո, և այս պահին իհարկե իմ խմբի հետ միասին մենք ունենք տարբեր համերգներ, տարբեր միջոցառումներ կորպորատիվ, բայց անհատական երգերի ստեղծման աշխատանքը և ստուդիայում գտնվելու աշխատանքը, դա բոլորովին այլ հարթակ է, դա բոլորովին այլ աշխարհ է, և քիչ-քիչ արդեն այդ աշխարհում ևս լինելու եմ, որպեսզի կարողանամ իրագործել սիմֆոնիկ համերգի նպատակները։ Մենք բոլորս անհամբեր կսպասենք այն օրվան, թե երբ է լինելու ձեր սիմֆոնիկ համերգը, ու կասենք, այո, մենք ունենք մասնակցություն, որովհետև երբ միտքը կար, կայինք մենք, ովքեր հետաքրքրվում էինք, ովքեր հարցնում էին, և իհարկե սպասում ենք շատ։ Շնորհակալություն քեզ, Սյուզաննա ջան, որ այսօր իմ հյուրն է, շատ բովանդակալի զրույց ունեցանք, շատ դրական մարդ եք։ Դուք եւս։ Ինչպես որ դուք եք ասում ձեր ուսուցչի մասին մուտրեժենշ, նույնը կարող եմ ասել նաեւ ձեր մասին։ Այո, շատ խելացի մտքեր եք արտահայտում, հստակ գիտեք ինչ եք ուզում, հստակ գիտեք թե որ ճանապարհ ինչի համար եք անցել եւ ուր է տանում ձեզ, դա շատ ողջունելի է։ Ձեզ լավ օր եմ մաղթում, իսկ ձեր գործերին հաջողություն։ Փոխադարձ։ Դե ի սիրելի հերոստատիտողներ, ձեզ նույնպես մաղթում եմ լավ օր, դրական հույզերով լի օր, կհանդիպենք վաղը նույն ժամին 21 TV-ի եթերում։